Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության և Հայաստանի Հանրապետության ոստիկանության համատեղ օպերատիվ հետախուզական գործողությունների և բացատրական աշխատանքների արդյունքում հունվարի 9-ին ինքնակամ ռազմական ոստիկանությունը ներկայացել Սույն թվականի հունվարի 8-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունում հարուցված քրեական գործով հետախուզվող Մերուժան Վարուժանի Ոսկանյանը։ Եղել ենք մի քանի հոգով Ոնց զղջում ենք մեր դեպքը, որ ջահելություն ենք արել, ժողովուրդ ջան, թող սա իմանա, որ այդ պահի տակ է, ոչ մի բան չկա, ուրիշ դրա տակ, թե զինվորների հետ կապված, թե ինչ-որ մի բան, մենք զղջում ենք մեր արարածի համար։ Զինակոչիկներ տեղափոխող ավտոբուսի հետ կապված հունվարի 8-ին արձանագրված միջադեպի մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումները շարունակվում են։